Hogy is menke szájjön, mert ez nap tánik. Szállott tánik. Mindjátszik. Apik! Cseszka, önkánk ezt a gavari hozzás. Te duchat csi Eriku. Merre! Nincs-e szállom, mert pisszei neki drán mód! Երևի դու լավ չես հասկացել ինձ ուզածել, հա? Այդ դու լավ չես հասկացել։ Ասացի ես այդ աղջկան չեմ ճանաչում։ Դե խփի է։ Կարող ամեն ինչ ուրիշ ձև լիներ։ Հա, ո՞վ է տանուշը, որ դες պաշտպանում ես, խոսա։ Երբ դու կարդացում մակս, ես հաստատ շատ երվում կլինեմ։ Չէի ուզենա քեզ մի ցենց առանց հրաժեշտ տալու հեռանալ։ Իսկական ճակատագրի հետ գնանք։ Երկու տղաների կյանքում էլ անուշներ են հայտնվել։ Մամ ջան, խնդրում եմ, տենց համեմատություն մի արա։ Այդ անպատկառը իրա նման մի քանի թափթփուկների հետ միասին գաղութից փախել է։ Ես չգիտեմ դա ինչի ծնունդ է, բայց մարդավայել ապրելու իրավունք չունի։